Ապրես, դες ինչ գլխով տղա ես։ Ոնց ենք? Լավ։ Լավ։ Սիրեմ ժպիտը, ապրես, պահի քեզ։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներն են ձիերի հետ հերթով ընկերանում։ Արտիսիմո մշակութային հասարակական կազմակերպության կողմից հիմնված ոսկեփորիկ զարգացման կենտրոններ հաճախող երեխաներն են։ Ձիաբուժությանն այստեղ առանձնահատուկ դեր են հատկացնում, որովհետև անգնահատելի է հենաշարժողական խնդիրներով երեխաների վերականգնման համար։ Նանան ունի հենաշարժողական խնդիր։ Դժվարանում է քայլել, հա, իր մկանները կծկված են։ Եվ մենք այսօր առանց թամբի Նանային նստացնելու ենք, որպեսզի ձիու տաքությունը դիպչի իր մարմնին և իր մարմինը մի փոքր թուլանա ավելի։ 8 տարի առաջ է ստեղծվել Արտիսիմո մշակութային հասարակական կազմակերպությունը, լուրջ հետազոտություն են անցկացրել և բացահայտել Հայաստանի տարբեր շրջաններին բնորոշ խնդիրները։ Արդյունքում Գեղարքունիքում և Վայոց ձորում կրթաբուժական մեկական կենտրոն է ստեղծվել, որովհետև այս թիրախային խմբի երեխաների և նրանց ծնողների հետ հետևողական աշխատանքը կարևոր է հնարավոր խնդիրները վաղ փուլում բացահայտելու և դրանց լուծման արդյունավետության համար։ Տարեկան մինչև 200 բալիկ օգտվում է մեր վերականգնողական ծառայություններից։ Վերականգնողական ծառայություններից օգտվելու հնարավորություն ունեցող երեխաների թիվը հիմա կավելանա։ Գնահատելով արվեստի ուժով հաղորդակցվելու և վերականգնվելու կարևորությունը, Վիվան սկսել է համագործակցել Արտիսիմո մշակութային հասարակական կազմակերպության հետ։ Արդյունքում ոսկեփորիկ զարգացման կենտրոններ հաճախող 60 երեխա կօգտվի կրթաբուժական և վերականգնողական ծառայություններից։ Դա կնպաստի այս խմբի երեխաների ներառական զարգացմանը։ Այս համագործակցության հիմքում կարևոր ուղերձ կա՝ միանալ արվեստի միջոցով սեր և հոգատարություն փոխանցելու առաքելությանը։ Այն, ինչ երեխաները չեն կարողանում արտահայտել բառերով, վախերը, ուրախությունն ու հույզերը, կանեն արվեստի միջոցով։ Դա թույլ կտա աստիճանաբար զարգացնել հաղորդակցվելու ունակություններն ու նպաստել նրանց ինտեգրմանը։ Մեր գործընկերներին հաջողվել է ծնողների շրջանում կոտրել կարծրատիպերը, հասնել խնդիրների վաղ բացահայտմանը և վերականգնողական պրոցեսում կանխել արժեքավոր ժամանակի անվերադարձ կորուստը։ Հուսով ենք, մեր աջակցությամբ կնպաստենք նոր ձեռքբերումների արձանագրմանը։ Վերականգնողական ծառայությունները կրում են մշտական բնույթ և մեզ համար շատ կարևոր է համագործակցությունը Viva Armenia-ի հետ, որովհետև այն տվել է հնարավորություն ևս 60 երեխայի օգտվելու այդ մշտական ծառայություններից։ Եվ հենց դրանով մենք արձանագրում ենք, որ կարողանում ենք լուսավորել անսահման սիրո և հոգատարության կարիք ունեցող երեխաների մանկությունը։ Վիվայի և Արտիսիմոյի համագործակցության մեկնարկը ազդարարվել է Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում՝ ոսկեփորիկ զարգացման կենտրոնում, որտեղ Վիվայի գլխավոր տնօրենին կրթության առանձնահատուկ պայմաններ ապահովող ծառայությունների բազմազան ցանկն է նաև ներկայացվել։ Զգայական ինտեգրման, հոգեբանական աջակցության, լոգոպեդիայի, ֆիզիոթերապիայի, հոգեխնամքի, ջրային թերապիայի, արտ-թերապիայի և երաժշտաթերապիայի միջոցով երեխաների կյանքին այստեղ նոր գույներ են հաղորդում։ Ու այդ գործում Վիվան նույնպես երեխաների կողքին է։ Աննա Գրիգորյան, այսօր։